Ջան, գեղեցիկ առանձնատան վաճառք, Մուշ թաղամաս, Կարմիր խաչի հարևանությամբ շատ շքեղ առանձնատների թաղամաս է, վերանորոգված, պատրաստ, մի հարկ 165 քառակուսի, մասարդը վրեն 165 քառակուսի, 600 մետր հողատարածքով։ Այս տարածքում հողատարածքի մի քառակուսին արդեն 200 դոլար է։ Այսպես գեղեցիկ բակային հատված ունենք, մշակած հատակներով, հետևում սանանցն է, ամառային դրսի, այստեղ զրուցարան, ամառային խոհանոց, տեսեք, այստեղ կիսատ քար չկա, ուղղակի պետք է կարայտով ներկվի, այս ապադոկները քար արած, այստեղ տերասան է նստելու, մտնենք ներս, սա տան հետևի հատվածն է։ Խնդրեմ, այստեղ հյուրասենյակ, գեղեցիկ վերանորոգված, ճաշակով, բարձր առաստաղներով, խոհանոցի հետ կից տարբերակով։ Երեք ննջարան ունենք, երկու սանանցուց։ Նախասրահ, ահա խնդրեմ, դռները 2.40 բարձրության, այստեղ ունենք հյուրերի սանանգույց, հատակը տաքացվող, դռները բարձր, ճաշակով, ննջարանների կահույքները կպահպանվի։ Տեսեք, առաջին ննջասենյակը, երկրորդ ննջասենյակը, հիշեցնեմ, որ վաճառքը առանձնատուն է, 165 քառակուսի, 600 մետր հողով։ Երրորդ ննջասենյակը և ընդհանուր սանանգույց լոգասենյակ։ Սա տան դիմացի հատվածն է։ Սենց կանաչ զոնա կա, դարպասները բացվելու է, մտնելու ենք ներս, գեղեցիկ վերանորոգված, Մուշ թաղամասում 165 քառակուսի վերանորոգված մասնակի գույքով 165 քառակուսի մասարդ 600 մետր հող, և Դավիթ Հաշենից մի կիլոմետր ենք էս կողմ, շատ լավ տեղ է, զարգացած, պետք չի արդեն զարգացող, արդեն զարգացել է, այսպես տեղ է, 285 հազար դոլար, վերջնական արժեք։